ԱՄՆ ազգային հակահապեկչական կենտրոնի տնօրեն Ջո Քենթը հրաժարական է տվել, նա հայտարարել է, որ Իրանը սպառնալիք չէր Ամերիկայի համար, իսկ պատերազմը սկսվել է Իսրայելի ճնշման պատճառով։ Քենթը ի դեպ Թրամփի վաղեմի աջակիցներ, նախկինում աշխատել է կենտրոնական հետախուզական վարչությունում, նրա կինը զոհվել է Սիրիայում ահաբեկչական հարձակման ժամանակ։ Քենթի հեռանալը վկայում է վարչակազմում առկա լուրջ տարաձայնության մասին։ Թրամփը կոշտ է արձագանքել այս հրաժարականին, նա Քենթին անվանել է անվտանգության հարցում շատ թույլ։ Նախագահի խոսնակը հերքել է Քենթի քննադատությունը, պնդելով, որ Իրանը հարձակվելու էր։ Ըստ նախագահի, Իրանը ահաբեկչության հովանավոր է եւ ունի նաեւ բալիստիկ հրթիռների վտանգավոր ծրագիր։ Քենթի հրաժարականից հետո ուշադրության կենտրոնում է հայտնվել նրա անմիջական ղեկավարը, ազգային հետախուզության տնօրեն Թուլսի Գաբարդը։ Այժմ նա պետք է պաշտպանի Թրամփի գործողությունները, ինչը այս իրավիճակում դարձել է չափազանց բարդ։ Գաբարդը միայն նշել է, Թրամփն է որոշում Իրանից եկող սպառնալիքների չափը, թե հետախուզական ինչ տվյալների հիման վրա է Թրամփը հարձակվելու մասին որոշում ընդունել, Գաբարդը չի մանրամասնել։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու վայրկյաններ անց։ Ինչ պայթյուններ են եղել ամերիկյան երկնքում, սպանվել է Իրանի ամենաազդեցիկ պաշտոնյաներից մեկը Ալի Լարիջանին։ ԱՄՆ բոլոր դեսպանատներն անցնում են անվտանգության առավել բարձր ռեժիմի, ինչպես կպատասխանի Իրանը։ ԱՄՆ-ն Հորմուզի նեղուցը կբացի առանց դաշնակիցների օգնության, հայտարարել է Թրամփը։ Որքան է կազմում ԱՄՆ-ում աղքատության նոր շեմը, արդյոք Կալիֆոռնիայում կվերացնեն բենզինի հարկը, ինչպես են բախվել գնացքը եւ թրաքը Տեքսասում։ Այսքանը թողարկման առաջին հատվածում, երկրորդ հատվածում խոսելու ենք այն մասին, թե թիվ 1 գերտերությունը ինչպես է պատրաստվում վառելիքի արդեն երևացող ու նաև ապագա ճգնաժամերին։ ԱՄՆ-ն պարզվում է վաղուց էր պատրաստվում նավթային ճգնաժամին ու արդեն մեծ հաջողություններ ունի նավթից ու ավանդական էներգակիրներից անկախանալու ճանապարհին։ Որոշ նահանգներ առաջիկա տարիներին կարող են ամբողջությամբ կանաչ էներգիային անցնել մաքուր միջավայրով ու էլեկտրականության անսպառ պաշարներով, թե որ նահանգներն են առաջատարները այս հարցում եւ որոնք են հետ մնում, պատմելու է Մանու Հարությունյանը։ Բարև ձեզ, դուք միացել եք Glendale News-ին, ես Լենա Կարապետյանն եմ եւ ինչպես միշտ ձեզ կներկայացնեմ Ամերիկայում տեղի ունեցող ամենահետաքրքիր ու կարևոր թեմաները։ Եթե ուզում եք աջակցել մեզ, մեկնաբանություններում պարզապես գրեք ձեր առաջարկներն ու կարծիքը մեր նախագծի մասին եւ իհարկե անպայման լայքեք տեսանյութը։ Հիմա անցնենք այսօրվա թեմաներին։ Օհայոյի եւ Փենսիլվանիայի երկնքում հզոր որոտ է լսվել, բնակիչները տագնապել են բարձր ձայնից եւ ցնցումներից, շատերը տեսել են վառ եւ պայծառ լուսագիծ։ ՆԱՍԱ-ի մասնագետները հաստատել են, դա մետեոր էր։ Լուսագիծը առաջացել էր 6 ոտնաչափ տրամագծով աստերոիդից, ասել է կազմակերպության ներկայացուցիչը։ Օբյեկտը կշռել է մոտ 7 տոննա եւ շարժվել է ժամում 45000 մղոն արագությամբ։ Մետեորը երևացել է Էրի լճից 50 մղոն բարձրության վրա։ Այն անցել է մթնոլորտի վերին շերտով, պայթյունը տեղի ունեցել Մեդինայից հյուսիս։ Այն արձակել է 250 տոննա տրոտիլին հավասար էներգիա։ Բեկորները թափվել են Մեդինա շրջանի տարածքում, դեպքը գրանցվել է 10 նահանգում։ Գիտնականները նշում են, որ նման երևույթները հազվադեպ չեն։ Տիեզերական փոշին եւ ապարները ամեն օր են հարվածում երկրին, սակայն մեծ մետեորները հիմնականում այրվում են մթնոլորտում, այս անգամ բեկորները հասել են երկրի մակերեսին։ Տեղացիները սոցցանցերում կիսվել են տեսանյութերով, որոշ տեսագրություններում երևում է կրակե պոչով գունդը, բարեբախտաբար ոչ ոք չի տուժել։ Պայթյունները չեն դադարում Իրանում, Իրանի անվտանգության գլխավոր պաշտոնյա Ալի Լարիջանին սպանվել է ավիահարվածների հետևանքով։ Տեղեկությունը ավելի վաղ տարածել են իսրայելական աղբյուրները, ավելի ուշ Իրանի իշխանությունները նույնպես հաստատել են նրա մահը։ Լարիջանին Իրանի ամենաազդեցիկ դեմքերից մեկն էր, նրան համարում էին երկրի փաստացի առաջնորդ։ Նա ղեկավարում էր ազգային անվտանգության խորհուրդը։
Լարիջանին ծնվել էր հայտնի քաղաքական ընտանիքում, երկար տարիներ ղեկավարել էր խորհրդարանը, նաև Իրանի միջուկային բանակցողներ։ Նա կոշտ դիրքորոշման կողմնակից էր եւ բազմիցս սուր քննադատել էր Թրամփին։ Լարիջանի վրա հարձակման մանրամասները դեռ հայտնի չեն, անվիճելին այն է, որ նա եղել է պաշտոնական Թեհրանի հրապարակային դեմքը, մեծ հարված էր Իրանի իշխանությանը։ Սպասվում է, որ Իրանը պատասխան քայլեր կձեռնարկի, վրեժ լուծելով հերթական բարձրաստիճան պաշտոնյայի սպանության համար։ Քանի դեռ մեր լսարանը մեծանում է եւ միավորում ամերիկահայությանը, ցանկանում եմ տեղեկացնել, որ ձեր բաժանորդագրությունը շնորհակալություն հայտնելու լավագույն միջոցն է, իսկ այժմ պետդեպարտամենտի նոր հայտարարության մասին ԱՄՆ պետքարտուղարությունը հրամայել է անհապաղ ստուգել դեսպանատների անվտանգությունը։ Իրանի հետ պատերազմը տարածվել է նաև այլ երկրներում, Բաղդադում ԱՄՆ դեսպանատան վրա հարձակում է եղել, զինյալները կիրառել են անօդաչուներ եւ հրթիռներ։ Հարձակումներ են գրանցվել նաև Քուվեյթում եւ Սաուդյան Արաբիայում, Նորվեգիայում եւս պայթյունի հետաքննություն է ընթանում։ ԱՄՆ իշխանությունները մտավախություն ունեն, որ դեսպանատների վրա նոր հարձակումներ կլինեն։ Պետքարտուղարությունն ընդգծել է իրավիճակի լրջությունը։ Դեսպանատներում ստեղծվել են արտակարգ գործողությունների հանձնաժողովներ, նախապատրաստվելով հնարավոր նոր հարձակումների։ Իրանի հետ պատերազմի ավարտի ժամկետներն անորոշ են, ամերիկյան դիվանագիտական կառույցները մնում են հարձակումների թիրախում ամբողջ աշխարհում։ Թրամփը փոխել է իր դիրքորոշումն, այլևս չի պահանջում դաշնակիցներից օգնություն։ Հորմուզի նեղուցի պաշտպանությունը ԱՄՆ-ն կստանձնի միայնակ, հայտարարել է Թրամփը։ Նա նախկինում կոչ էր արել երկրներին միանալ իրեն, սակայն ՆԱՏՕ-ի անդամները հրաժարվել են մասնակցել։ Դաշնակիցների այս դիրքորոշումը զայրացրել է ԱՄՆ նախագահին։ Թրամփը շարունակում է Ամերիկան առաջին հերթին քաղաքականությունը, նա կենտրոնացած է ազգային անվտանգության ամրապնդման վրա։ Ըստ պաշտոնական դիրքորոշման, այս նպատակով է իրականացվում էպիկական զայրույթ գործողությունը։ Դիվանագիտական հարաբերությունները դաշնակիցների հետ բավական լարված են, Թրամփի հռետորաբանությունը շարունակում է սուր քննադատության արժանանալ։ Ապագայում հնարավոր են նոր դիվանագիտական բարդություններ։ Սենատը սկսել է Save America օրենքի քննարկումը, այն Թրամփի գլխավոր նախագիծն է։ Օրենքը պահանջում է քվեարկության համար լուսանկարով փաստաթուղթ, նաև ստուգում է քաղաքացիության փաստը։ Դեմոկրատները խստորեն դեմ են այս փոփոխությանը, նրանք ունեն վետոյի իրավունք եւ հնարավորություն։ Օրենքի ընդունման համար պետք է 60 ձայն, դեմոկրատները պատրաստ են ամեն ինչի այն կասեցնելու համար։ Սա մեր ընտրությունները կեղծելու անամոթ փորձ է, ասել է դեմոկրատների ներկայացուցիչը։ Նա հավելել է, որ սա ընտրողներին ճնշելու օրենք է։ Հանրապետականները հակառակն են պնդել իրենց ելույթներում, կարևորելով լուսանկարով վավերագրի առկայությունը։ Բանավեճը կարող է տևել մինչև շաբաթվա վերջ, այս պահին ոչ մի հստակ ելք չկա։ Իրավիճակը Սենատում շարունակում է լարված մնալ։ Ամերիկացիների կեսը չունի բավարար եկամուտ, Ուրբան ինստիտուտի զեկույցը շատերին է զարմացրել։ Երեխաներ ունեցող ընտանիքներին պետք է $145,000։ Սա տնտեսական անվտանգության համար անհրաժեշտ շեմ է։ Ամերիկացիների 49%-ը ապրում է այս շեմից ցածր, միջին ընտանիքի եկամուտը կազմում է $128,700։ Գներն անընդհատ աճում են Ամերիկայում, շատերը հասցնում են միայն ամենօրյա ծախսերը, նրանք չեն կարողանում գումար կուտակել ապագայի համար։ Սնունդն ու բնակարանը դառնում են ավելի թանկ, մարդիկ չեն զգում իրենց ֆինանսական առաջընթացը։ Պաշտոնական աղքատության շեմը ընդամենը $33,000 է, մասնագետների կարծիքով իրական թիվը շատ բարձր է։ Միայնակ ծնողները բախվում են լուրջ դժվարությունների, նրանց 90%-ը չունի տնտեսական անվտանգություն։ Վարձով ապրողների վիճակը ավելի վատ է, նրանք 2 անգամ ավելի շատ են տուժում։ Լոս Անջելեսում մարդիկ նույնպես դժգոհ են, շատ դեպքերում այստեղ գները զգալի բարձր են միջին ամերիկյան գներից։ Կալիֆորնիայի քաղաքական գործիչները պահանջում են վերացնել բենզինի հարկը, այն կազմում է 88 ցենտ եւ ամենաբարձրն է ողջ երկրում։ Նահանգապետը դեմ է առաջարկին, նա մեղադրում է Թրամփի վարչակազմին։ Նահանգում բենզինի գինը կարող է հասնել $7, Կալիֆորնիան ունի վառելիքի խիստ կարիք։ Թեման լրացուցիչ, սրվում է պայմանավորված գյուղատնտեսական աշխատանքների որոշակի աշխուժացման հետ։
ԱՄՆ-ում դիզելային վառելիքի գինը հասել է ռեկորդային մակարդակի, այն գերազանցել է 1 գալոնի համար $5, մեկ ամիս առաջ այն արժեր $3.65։ Գների աճը հարվածում է ամբողջ տնտեսությանը, գյուղացիները առաջինն են զգացել ծանր ֆինանսական ճնշումը։ Սովորական սպառողները զգում են գնաճը բենզինի գնի միջոցով, այն հասել է $3.79, վառելիքի գնաճի հետ աճում են նաև մի շարք ծառայությունների գները, UPS-ը և FedEx-ը արդեն բարձրացրել են սակագները, թանկանում են նաև ավիատոմսերը, հակառակ Թրամփի խոստումներին իրավիճակը մնում է լարված, իսկ գները շարունակում են աճել, սպառնալով ներառել նոր ոլորտներ։ Կուբան ամբողջությամբ հայտնվել է խավարի մեջ, էլեկտրացանցերը փլուզվել են, ավելի քան 11 միլիոն մարդ մնացել է առանց հոսանքի։ 3 ամիս է նավթ չի հասել կղզի, քանի որ ԱՄՆ-ի շրջափակումը արգելում է նավթային տանկերների մուտքը։ Անգամ հիվանդանոցներն են աշխատում առանց կայուն էլեկտրաէներգիայի, բնակիչներն օրվա ընթացքում հոսանք ստանում են միայն կարճ ժամանակով։ Կուբայի կառավարությունը հայտարարել է օտարերկրյա ներդրումների հնարավորության մասին, նրանք պատրաստ են համագործակցել անգամ ամերիկյան ընկերությունների հետ, սակայն ԱՄՆ օրենսդիրները թերհավատ են այդ գործընթացի հանդեպ։ I do believe I'll be having the honor of taking Cuba. Թրամփը սպառնացել է բարեկամաբար գրավել կղզին, Կուբայի ապագան մնում է անորոշ ու լարված։ Ամտրակ գնացքը բախվել է բեռնատար մեքենայի, միջադեպը տեղի է ունեցել Թեքսասում, գնացքը ընթանում էր Լոս Անջելեսից դեպի Նյու Օրլեան, բախումը եղել է Հյուսթոնի մոտակայքում, գնացքում կար 93 ուղևոր և 11 աշխատակից, հրշեջները մարել են առաջացած հրդեհը, բժիշկները բուժօգնություն են ցույց տվել 2 հոգու, տուժածների վիճակը կայուն է, գնացքը գծերից դուրս չի եկել, սակայն տեղի է ունեցել վառելիքի արտահոսք, վտանգավոր նյութերի թիմը մեկուսացրել է տարածքը և այլևս վտանգ չկա։ Ուղևորները տեղափոխվել են մոտակա կայարան, այնտեղից նրանք իրենց ճանապարհը շարունակել են ավտոբուսով, բախումը տեղի է ունեցել երկաթուղային գծերի վրա, փրկարարական աշխատանքները տևել են մի քանի ժամ, իշխանությունները շարունակում են քննել դեպքի մանրամասները, պատճառները կպարզվեն մանրակրկիտ հետաքննության ընթացքում։ ԱՄՆ իշխանությունները ձերբակալել և արտաքսել են բազմաթիվ երիտասարդների, նրանք ունեին հատուկ կարգավիճակ նախատեսված բռնության ենթարկված անչափահասների համար։ Անցյալ տարի կալանավորվել է 265 երիտասարդ, նրանցից 132-ը արտաքսվել են երկրից, ներքին անվտանգության նախարարությունը հաստատել է այս տվյալները։ Իրավապաշտպաններն ահազանգում են վտանգավոր միտումների մասին, ձերբակալվում են նույնիսկ հանցավոր անցյալ չունեցող անձինք։ Դատարանները երբեմն անօրինական են ճանաչում այդ գործողությունները, իշխանությունները հերքում են ռասայական խտրականության մեղադրանքները, նրանք պնդում են, թե գործում են օրենքի սահմաններում, հարցը մնում է քննարկումների և դատական վեճերի կենտրոնում։ Riverside-ի դպրոցի հոգեբանը ձերբակալվել է երեխաների հանդեպ հանցանքների համար, գաղտնի հետաքննությունը տևել է 3 ամիս։ Ոստիկանության քննիչը հանդես էր գալիս որպես երեխա։ Դպրոցի 46-ամյա հոգեբանը նրա հետ նամակագրական կապ է հաստատել։ Հոգեբանը կարծում էր, թե խոսում է փոքրիկի հետ։ Նա ուղարկել էր բացահայտ սեռական բնույթի հաղորդագրություններ։ Մարտի 12-ին նա գնացել էր Riverside երեխային հանդիպելու, այնտեղ նրան ձերբակալել է երեխաների շահագործման դեմ պայքարի թիմը։ Հոգեբանի ներկայացվել է 3 ծանր հանցանքի մեղադրանք, դրանք ներառում են երեխայի հետ սեռական հանդիպման կազմակերպումը և մանկապարտության փորձը։ Լեգենդար Փոլ Մաքքարթնին 2 համերգ կունենա Լոս Անջելեսում։ Նա ելույթ կունենա Լոս Անջելեսի Ֆոնդա թատրոնում մարտի 27-ին և 28-ին։ Գրեմի մրցանակակիրը խոստանում է մտերիմ մթնոլորտ, մեկ անձը կարող է գնել միայն 2 տոմս։ Ֆոնդա թատրոնի տոմսարկղում վաճառք չի լինելու։ Համերգը կլինի առանց հեռախոսների, երկրպագուները չեն կարող օգտագործել իրենց սարքերը։ Կալիֆոռնիայում այժմ գործում է նաև ցուցահանդես։ Այնտեղ ներկայացված են Մաքքարթնիի անձնական լուսանկարները։ Փոլ Մաքքարթնիի նախկինում ելույթ է ունեցել Սոֆվայի և Դոջեր մարզադաշտերում։ Նոր համերգները խոստանում են լինել շատ տպավորիչ, սա կլինի անմոռանալի երեկո բոլորի համար, խոստանում են կազմակերպիչները։ Այժմ եկեք տեղափոխվենք մեր Facebook-յան էջ, որտեղ ունենք հրապարակումներ, որոնք վստահ եմ կհետաքրքրեն ձեզ։
Տասնամյակներ շարունակ գիտնականներին հանգիստ չէր տալիս մի հարց. ինչու են Ապոլոն առաքելությունների բերած լուսնային ապարները պահպանել շատ հզոր մագնիսական դաշտի հետքեր, եթե այսօր մեր բնական արբանյակը գրեթե չունի մագնիսականություն։ Օքսֆորդի համալսարանի հետազոտողները պարզել են, որ լուսինը չի ունեցել մշտական մագնիսական դաշտ, այլ ենթարկվել է կարճատև մագնիսական բռնկումների։ Պարզվում է, հանելուկի բանալին տիտանով հարուստ բազալտներն են։ Համակարգչային մոդելավորումը ցույց է տվել, որ միջուկի եւ մանտիայի սահմանին տիտանով հարուստ ապարների հալումը կտրուկ ուժեղացրել է ջերմային հոսքը։ Սա ստեղծել է ուժեղ մագնիսական դաշտ, որը տևել է մի քանի հազար տարի։ Այս պնդումների հավաստիությունը հնարավոր կլինի ստուգել լուսնի վրա նոր վայրեջքից եւ ապարների նոր նմուշներ վերցնելուց հետո։ Ամերիկայի ձայնի ավելի քան 1000 աշխատակիցներ պետք է վերադառնան աշխատանքի, այս մասին որոշում է ընդունել Դաշնային դատավորը։ Դատարանը պարտավորեցրել է չեղարկել կրճատումները։ Ամերիկայի ձայնի տնօրենը գոհ է. մենք հիացած ենք դատավորի որոշումով, նշել է նա եւ ընդգծել, որ ցանկանում է շտապ վերադառնալ իր աշխատանքին։ Կազմակերպությունը նախկինում հեռարձակվում էր 49 լեզվով, իսկ լսարանը կազմում էր 420 միլիոն մարդ։ Թրամփի վարչակազմի որոշմամբ գործակալության կազմը խիստ կրճատվել է, աշխատակիցների զգալի մասը աշխատանքից ազատվել։ Այժմ այն սահմանափակված է ընդամենը 4 լեզվով։ Մասաչուսեթսում ավարտվել է խոշոր ծովային հողմակայանի շինարարությունը։ Այս նախագիծն առաջինն է, որն արվել է Թրամփի պաշտոնավարման ընթացքում։ Դաշնային վարչակազմը ավելի վաղ փորձել էր կասեցնել այս եւ 5 այլ նմանատիպ նախագծերի աշխատանքները իր դիրքորոշումը հիմնավորելով ազգային անվտանգության նկատառումներով։ Դատարանները վարչակազմի հիմնավորումները բավարար չեն համարել, ծրագիրը իրագործվել է։ 62 տուրբինից կազմված հողմակայանը կարող է էլեկտրականությամբ ապահովել 400,000 տուն, մինչ Թրամփը կոչ է անում ավելացնել նավթի, գազի եւ ածխի արդյունահանումը, Vineyard Wind-ը եւ հարակից Revolution Wind նախագիծը շարունակում են իրենց գործունեությունը։ Օրվա լրահոսից այսքանն էինք առանձնացրել, թողարկումը կշարունակի իմ գործընկեր Մանու Հարությունյանը։ Նա պատմելու է ԱՄՆ-ում կանաչ էներգիայի աննախադեպ առաջընթացի մասին։ ԱՄՆ-ում էլեկտրականություն են ստանում գրեթե ամեն ինչից՝ քամուց, գետից, օվկիանոսից, հրաբուխներից, անգամ բուսական մնացորդներից։ Սա ոլորտ է, որտեղ դեռ շատ նորություններ են սպասվում։ Պատկերացնում եք, ԱՄՆ-ում նահանգներ կան, որտեղ սպառվող էներգիայի ավելի քան 60%-ը ապահովում են, այսպես ասած, կանաչ աղբյուրները։ Բարև ձեզ, այսօր խոսելու եմ ԱՄՆ-ում կանաչ էներգիայի տարածվածության մասին։ Այս թեման հրատապ է դառնում ամեն անգամ, երբ աշխարհը բախվում է նավթային ճգնաժամի հետ։ Ամերիկան փոփոխություններին պատրաստվում է։ Վերջին 50 տարվա ընթացքում երկրի էներգետիկ ոլորտում մեծ փոփոխություններ են կատարվել։ Վերջին 50 տարում վերականգնվող էներգիան աննախադեպ աճ է գրանցել հիմնականում արևային եւ քամու տեխնոլոգիաների շնորհիվ։ 2025 թվականի տվյալներով կանաչ աղբյուրները ԱՄՆ-ի էլեկտրաէներգիայի արտադրության մեջ կազմել են 24%-ը։ Այս ցուցանիշը շարունակաբար աճում է, փոխարինելով հանածով առելիքին։ Ամերիկան հաստատուն քայլերով գնում է դեպի էկոլոգիապես մաքուր ապագա եւ էներգետիկ անկախության ամրապնդում։ Բայց ինչ աղբյուրներից է ստացվում այս մաքուր էներգիան։ Մենք ուսումնասիրել ենք, թե որ տարբերակներն են առավել տարածված ԱՄՆ-ում։ Շատերին գուցե թվա, թե միայն արևային վահանակներն են առաջատար, սակայն իրական պատկերն ու թարմ վիճակագրությունը մեզ բոլորովին այլ եւ շատ ավելի հետաքրքիր բաշխվածություն են ցույց տալիս ամերիկյան էներգետիկ ոլորտի համար։ 2025 թվականի դրությամբ ԱՄՆ-ում քամու էներգիան գրավում է առաջին տեղը կազմելով կանաչ ոլորտի 40%-ը, հիդրոէներգիան զբաղեցնում է 25%-ը, իսկ արևային էներգիան 20%-ը, կենսազանգվածը կազմում է 10%, իսկ երկրաջերմային աղբյուրները 5%։ Այժմ հասկանանք, թե ԱՄՆ-ի որ նահանգներն են ամենաշատը հոգ տանում բնության մասին։ Նահանգների միջև այս հարցում առողջ մրցակցություն է նկատվում վերականգնվող ռեսուրսների օգտագործման շուրջ։ Մենք առանձնացրել ենք ամենականաչ նահանգների հնգյակը։ Այս տարածքներում տեղական էներգետիկ պահանջարկի մեծ մասն արդեն լրացվում է հենց կանաչ աղբյուրների հաշվին։ Առաջատարը Այովան է, որտեղ պահանջարկի 63%-ը լրացվում է կանաչ էներգիայով, երկրորդը հարավային Դակոտան է 61%-ով, իսկ երրորդը Կանզասը 52%-ով, չորրորդ եւ հինգերորդ տեղերում են Նյու Մեքսիկոն ու Օկլահոման, համապատասխանաբար 50 եւ 41% ցուցանիշներով։
Սակայն ոչ բոլոր նահանգներն են շտապում անցնել մաքուր տեխնոլոգիաների, որոշ վայրերում կանաչ էներգիայի կիրառումը դեռևս բավականին ցածր մակարդակի վրա է գտնվում, պատճառները տարբեր են, աշխարհագրական դիրքից մինչև տեղական արդյունաբերության առանձնահատկություններ։ Եկեք տեսնենք, թե որ նահանգներն են եզրափակում մեր էկոլոգիական վարկանիշը։ Այստեղ կանաչ էներգիան զբաղեցնում է ընդհանուր պահանջարկի չնչին տոկոսը։ Ամենացածր ցուցանիշը Մինեսոտայում է 23%, որին հաջորդում է Նյու Յորքը 24%, երրորդ և չորրորդ տեղերում Նևադան ու Արիզոնան են 25 և 26%, ցուցակը եզրափակում է Ջորջիան 27%, թեև սրանք համեմատաբար ցածր ցուցանիշներ են, սակայն դրանք նույնպես ցույց են տալիս զարգացման դրական միտումներ։ Ինչպես տեսնում եք, ԱՄՆ-ում էներգետիկ պատկերը բավականին հակասական է, սակայն զարգացման միտումը հուսադրող է, կանաչ էներգիան այլևս ապագայի երազանք չէ, այլ միլիոնավոր ամերիկացիների համար առօրյա իրականություն։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, եթե դեռ չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով, իսկ մենք կսպասենք ձեր լայքերին և մեկնաբանություններին, կհանդիպենք վաղը ժամը 5-ին, հաջողություն։